Կարևոր խնդիր ունենք մենք երեխային հիվանդանոցներում, վերականգնողական կենտրոններում։ Մեր մոտ անընդհատ հերթեր են միացված։ Անընդհատ հերթագրվում ես մեկ տարվա ընթացքում, մենք կարողանում ենք մեկ անգամ հաճախել անվճար։ Մեկ անգամ։ Դա շատ քիչ է։ Իրանց պետք է միշտ սպասարկում բուժման կուրսեր 6-ամիսանից։ Թանկարժե ինչ է արժենում երեխային խնամքը տա։ Մի օրը պարապունք արժի 4000 դրամ։ Կասայում վճարվում է 4000 դրամ, ընդամենը 40 րոպեի համար։ Իսկ իր հասակակիցների և դպրոցական ընկերների վերաբերմունքը ինչպիսին է։ Շատ լավ է, ասեմ մեր դպրոցներում երեխաների հետ հոգեբանները աշխատում են, ուսուցիչները աշխատում են, դասարանում շատ լավ են ընդունում երեխաներին, օգնում են, ընդունում են, քայլացնում են, օգնում են գրատախտակի մոտ գնալ, շփվել, քայլացնել, լավ, հարկաստու, ամեն ինչ լավ է դպրոցներում։